բարի արևոտ օր բոլորին։ Կպատմեմ խնամքի մասին, տարբեր միջոցների մասին, իսկ հետո կանցնենք արդեն շատ թեթև ու հերթ հարդարման։ Շամպունը, որը հիմա ես օգտագործում եմ, դա Garnier ֆիրմայի այս շամպունն է։ Այն թափվող մազերի համար է, բայց ճիշտն ասած ինձ այդքան էլ չօգնեց մազերի հենց թափվելու հարցում, բայց դուրս շատ գալիս է, որովհետև շատ նուրբ է ու խոնավացնում է մազերը լավ։ Մի քիչ նույնիսկ բալզամին մոտ բաղադրություն ունի, դրա համար դուրս է գալիս ու մազերս էլ շատ որակով են իր այս շամպունի հետ։ Ոչ միայն շամպունի, իհարկե բոլորի մասին կպատմեմ ու մենք կհասկանանք, թե ինչն է այսպես ազդում։ Բալզամ օգտագործում եմ Sios ֆիրմայինը, ընդհանրապես ինձ մոտ միշտ տարբերվում են այս երկու միջոցները, շատերը առնում են հենց միասին շամպունն ու բալզամը, բայց ինձ միշտ տարբերվում է, որովհետև առաջինը բալզամը շատ շուտ է ավելի արագ է վերջանում, երկրորդն էլ ես սիրում եմ այսպես տարբեր օգտագործել։ Սա նորմալ է որպես բալզամ, եթե այս բալզամը չլինի, ընդհանրապես մազերը սանրել չլինում, դրա համար ինչ որ պետք է այն անում է։ Հա, այստեղ գրված է, որ կաստորովե մասլը, իմինդալ կամեչը, հենց այս կաստորովե մասլն է, որ փափկեցնում է ընդհանուր բաղադրությունը, զգացվում է, որ ինչ-որ յուղայնություն կա, ինչ-որ ձեթ կամեչը, բայց հենց մազաթափության հարցում ինձ մոտ ոչ մի տարբերություն չկա։ Հիմա երևի որ գարուներ, դրա հետ է կապված ավիտամինոզեր, չգիտեմ։ Ինչ եմ անում մազերը լվանալուց հետո, անպայման օգտագործում եմ յուղ մազերի ծայրերի համար, որպեսզի չճողավորվեն։ Հիմա օգտագործում եմ սա, Kapus ֆիրմայի, սա պրոֆեսիոնալ կոսմետիկայի խանութում եմ առել, էլի ինձ թվում է, որ շատ լավն է, որովհետև մազերս ինչպես տեսնում եք երկար են բավականին։ Հաճախակի եմ օգտագործում մազերի արթուք, ֆեն, այսինքն լավ չարչարում եմ մազերի, բայց նրանք չեն ճողավորվում։ Ես ես նույնիսկ ցույց կտամ մազերիս ծայրերը, եթե երևում է, ընդհանրապես ճողավորվածություն չկա, շատ գոհ եմ։ Իդեպ ոչ մի վիտամին չեմ խմում հիմա։ Շամպունը սիեֆոր վերջանա, հաջորդը կլինի սա, անպայման կպատմեմ ձեզ սրա մասին, սա ճապոնական է։ Ընդհանրապես շամպունը շատ ինդիվիդուալ բան է, այստեղ կապ չունի mass market, լյուքս, դեղատան, կոսմետիկա, այստեղ պետք է ընտրեք ձերը, գտնեք ձերը ու փոխեք, որովհետև լինում է, որ մազերը սովորում են այդ շամպունին ու ոչ մի տարբերություն չեք զգում, իսկ հետո փոխեցիք շամպունը ու արդեն մի քիչ ուրիշ տեսք ունեն։ Մեկ միջոց էլ, որի մասին ուզում եմ ձեզ պատմել անպայման, անցնենք սրան ու արդեն անցնենք մեր հարդարման։ Սա սխոր շամպուն է, չոր շամպուն, եթե ծանոթ չեք այսպիսի միջոցների հետ, ապա սա սպրեյի նման բան է, սպրեյ, այն փչում են արմատներին մազերի, եթե զգում եք, տեսնում եք, որ ինչ-որ մի տեղ պետք է գնաք, բայց չեք հասցնում մազերը լվանալ, իսկ մազերը մի քիչ յուղոտ են, ոչ շատ, եթե շատ յուղոտ են ու կեղտոտ, ոչ մի բան ձեզ չի օգնի, բայց եթե ինչ-որ բան կա, որ ուզում եք մի քիչ ավելի թարմացնել, ուղղակի այսպես բացում ենք ամեն մի այսպես շերտ ու հենց այս գծի վրա փչում ենք ու այսպես շարունակ ամբողջ գլխին փչում ենք, հետո մի լավ այսպես մերսում ենք, տարածում ենք այս միջոցը, դրանից հետո այն չի երևում մազերի մեջ, եթե որակով է չոր շամպունը, ապա այն չի երևում մազերի վրա, մազերի տեսքը թարմանում է ու նույնիսկ ավելի լավ կլինի դրանից հետո սենց կապել վերև, որոշ ժամանակ թողնել, մինչև դուք քսում եք, պատրաստում եք ու արդեն վերջում, երբ որ արդեն թափեք մազերը, կլինի լրիվ ուրիշ տեսք։ Սա էլ է պրոֆեսիոնալ խանութից գնաց, էլի շատ գոհ եմ ու հիմա արդեն անցնենք հարդարման։ Այս յուղը լվանալուց հետո եմ քսել, երբ դեռ թաց էին մազերը, կարելի է նաև չորի վրա քսել, տարբերություն չկա, այս մասից, ոչ արմատներին իհարկե, այս մասից ներքև այսպես մատներով միշտ քսում եմ, չէ, բոլոր միջոցները չեմ ցույց տվել, իսկ հիմա արդեն երբ արդեն գալիս է ժամանակը հարդարվելու, անպայման պետք է ջերմազշիտը, մենք պաշտպանում ենք մազերը բարձր ջերմաստիճանից, իսկ սա Matrix ֆիրման է, նույնպես պրոֆեսիոնալ կոսմետիկա է սա մազերի, այն և պաշտպանում է ջերմաստիճանից բարձր և ավելի հարթեցնում է մազերը, սա ես միշտ փչում եմ մինչ մազերի արթուկի օգտագործելը, անպայման, մինչև ֆենը միշտ չէ, որ օգտագործում եմ, բայց մազերի արթուկի դեպքում անպայման պետք է ջերմազշիտը, դա չի քննարկվում։ Հիմա ինչ ենք անելու, մազերս արդեն չորացել են, միայն արմատներն են մնում, որ չորանա, մի քիչ ես ֆենով կչորացնեմ,
Քերացրեցինք մազերը։ Հիմա ամբողջ մազերը սանրում եմ։ Այդ տեսնում եք ինչ հերթ է սանրվում, սա իմ մազերի հետ շատ հազվադեպ է լինում։ Իդեպ, մինչ սանրում եմ, պատմեմ։ Եթե դուք բալզամ եք օգտագործում, անպայման ձեզ պետք է ինչ-որ փափկեցնել մազերը, ավելի հարթեցնել, բալզամը մինչև վերջ, մինչև սկրիպ, ասենց, պետք չէ լվանալ բալզամից հետո մազերը, պետք է մի քիչ բալզամ մնա ձեր մազերի վրա, ու անպայման բալզամը պետք է կսել ոչ արմատներին, եթե թվում է դա բոլորին էլ պարզ է, ու եթե ձեզ դուր են գալիս այսպիսի աղջկական վիդեոներ, չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին, այ հենց հիմա կարող եք տեսանյութից ներքև սեղմել կոճակը, իսկ կողքի զանգակը եթե սեղմեք, ապա ձեր հեռախոսը ձեզ կհիշեցնի իմ նոր տեսանյութերի մասին։ Մազերը սանրեցի, հիմա ինչ ենք անում։ Որպեսզի մի քիչ հարթեցնենք մազերը, անպայման պետք է արթուք, բայց քանի որ մենք չենք ուզում, որպեսզի ամբողջ մազերը մեր ամեն անգամ վնասվեն արթուկից, չենք ուզում այդ քան ժամանակ կորցնել, որովհետև շատ են մազերը, մենք ընտրում ենք այն մազերը, որոնք ամենակարևորն են ընդհանուր տեսքի համար։ Այսինքն, երբ մենք նայում ենք մազերին, մեզ համար ամենակարևորը այս վերևի շերտն է, այսինքն այս կլոր, այսպես եթե կլոր վերցնենք, այս մասը, այսինքն հետևից էլ է մնում շատ մաս, կողքերից էլ։ Եթե այս մազերը մենք հետո սիրուն, ես կասեմ ինչպես, որովհետև սովորական ձևով չենք ուղղացնելու, եթե սա անենք, ընդհանուր տեսքը արդեն շատ լավ կլինի։ Հիմա ես սա դեռ հավաքում եմ, շատերը մտածում են, որ ամենակարևորը դեմքի կողքի մազերն է, այ միայն սա են հարդարում, բայց եթե դուք միայն եթե դուք վիդեո եք նկարում, ինձ նման կարող եք այդպես անել, բայց ընդհանուր տեսքը լավ չի լինի, սա կլինի սիրուն, իսկ հետևից սիրուն չի լինի, դրա համար մենք հենց տակի շերտերն ենք թողում, ոչ թե թողում ենք, այլ թեթևակի մակերեսային ենք անում այս ամենը։ Հիմա ես ցույց կտամ, սա ուղակի ինչ ենք անում, փչում ենք մեր պաշտպանիչը, եթե կարելի այդպես ասել, հա, պաշտպանող միջոցը, անպայման փչում ենք առաջին հերթին ծայրերին, որովհետև ծայրերը ամենաչոր մասն են, նույնը այս կողմը, ու արդեն այստեղ չենք բաժանում ոչ մի մասերի, ընդհանուր անում ենք այս մասը հարթուկով մի քանի անգամ, ուղղակի նստեցնելու համար մի քանի անգամ էլ անում ենք սա, հարթուկս միացրեցի։ Իդեպ, ֆենի ու հարթուկի վերաբերյալ եթե հարցեր լինեն, ֆենը Raventa ֆիրմայի այս ֆենն է, հարդարիչ, հզորությունը 2000, շատ հզոր ֆեն է, ճիշտ ասած, ես նույնիսկ կնախընտրեի ոչ այդքան հզոր, բայց ավելի թեթև, այն շատ ծանր է, դրա համար տենց խորուրդ չեմ տա, բայց արթուկը 10 տարի հաստատ անցել է, 10-ից ավել է անցել, ու մինչև հիմա հիանալի ուղղացնում է, ամեն ինչ նորմալ է, ճիշտ է, հիմա նոր արթուկների մեջ ինչ-որ կան ավելի պաշտպանիչ, ինչ-որ շերտեր, իոնիզացիա, չգիտեմ ինչ, բայց ինձ սա էլ է, բայց ճիշտ միջոցներ օգտագործելուց սա էլ է շատ լավ, Gamma ֆիրման է, էլի պրոֆեսիոնալ, ու ինչպես ասեցի, ընդհանուր ենք անում, միայն երևի մի քիչ կարլազնացնենք այս դեմքի կողքի, այ հենց այս շերտը մի քիչ սենց ավելի ուշադիր կլինենք, մեր նպատակը ոչ թե ուղղացնելն է, հենց ուղղացնելն է, այլ հարթեցնելն է մեր մազերը, որ բուշոկ չլինի, հա, բմբուլ, որ բմբուլի նման փափուկ չլինի։ Վերջացրեցինք, ուրեմն պատմում եմ ինչ ենք անում, մի քիչ դեմքս փակված ալինելու, հենց այս վերևից ամենաառաջին շերտը, ցանկալի է որ դա լինի այսպիսի բանով, սանդի վերցնում ենք շերտը, ուղղացնում ենք այս սրանք, արդեն նորմալ ուղղացնում ենք, բայց դեպի դեմք այս ուղությամբ, այստեղ մի քիչ բարձրացնում ենք, որ աբյոմ լինի, ու այստեղ իջեցնում, ու հետո արդեն հետ ենք տալիս, իսկ հիմա կանեմ կտեսնեք, բայց նախ պետք է անպայման փչել զշիտը,
հենց պահում եմ, սկզբից փչում եմ հենց ծայրերին։ Չնայած այսօր շատ վերցրեցի, բայց սովորաբար ավելի քիչ եմ վերցնում, շատ են մազերը։ Դուք կվերցնեք ավելի քիչ այստեղից։ Հա, ու հետևից էլ։ Չէ, հետևից նորմալ է, այս կողքերը։ Բայց հիմա արդեն ուշա արդեն կողքերը արել եմ, բայց քիչ կվերցնեք։ Հենց ավելի արագ կլինի։ Ու հետ։ Եթե դուք ծանոթ չեք իմ ալիքին, ապա ասեմ, որ իմ ալիքում կան տարբեր թեմաների վերաբերյալ վիդեոներ, այսինքն ոչ միայն մազերն են, կամ կոսմետիկան է, կա և դիմահարդարում, և կոսմետիկա, և խոհանոց, և մայրություն, բոլոր կանանց թեմաների վերաբերյալ կան վիդեոներ, դրա համար եթե դուք ուզում եք հենց կոնկրետ մազերի վերաբերյալ էլ տեսնել, խնդրում եմ մի քիչ համբերատար լինել, անպայման կլինեն։ Միշտ ես ուղղակի հերթով եմ անում, կարողանում, որ բոլորին հետաքրքիր լինի։ Ինչի համար ենք մենք հենց դեպի դեմ քանում, էլի աբիոմի համար։ Որ մազերը կպած չլինեն գլխին, դեմքին, այլ լինեն ավելի հենց ազատ, բնական։ Հիմա մի քիչ էլ ես կողքերը կան, կողքերը առանձին կողքերի հետ կանեմ։ Հիմա սա է կարևորը։ Փաստորեն մենք կրճատեցինք երևի երկու անգամ, քանի թե ընդհանուր մազերը գուցե և նույնիսկ ավելի շատ կրճատեցինք, քանի թե մենք ամբողջ մազերը ուղացնենք ու այն ուղղակի կլինեն սովորական ուղիղ մազերից։ Հիմա դուք արդյունքը կտեսնեք, որ դա ոչ թե սովորական ուղիղ մազերը, այլ հարդ, սիրուն, նույնիսկ մի քիչ ալիքներով գուցե տեղ-տեղ, հիմա լավ էլ չի, որ լինի շատ ուղիղ ու շատ կպած, չէ։ Հիմա արդեն կարևորը այս մասերնա, դա ինչ ենք անում։ Այ հիմա դուք տեսնում եք էֆեկտը, չէ, բարձր է ամեն ինչ, կարող եք անել կողքի, կարող եք անել մյուս կողքի, կամ հետև, կամ ուղղակի մեջտեղը, մեջտեղը։ Եթե այս դեմքի կողքի մազերի մեջ ինչ-որ կան էլի ուզում եք ավելի հարթ տեսնել, կարող եք առանձին անել, բայց ինձ թվում է լավ է ստացվել։ Երևի կուզեք տեսնել նաև հետևից։ Երևում է, չէ։ Հաշվի առնելով ինչ երկար են ու խիտ են մազերս, շատ ժամանակ դա չխլեց մեզնից։ Այսպես հաճախակի եմ անում, բայց ձեզ հետ առաջին անգամ։ Շատ շնորհակալ եմ, որ եղաք ինձ հետ, ինձ ընկերակցեցիք։ Կհանդիպենք նոր տեսանյութերում։ Հաջողություն։